Այն ինչ թանկ է նվիրական հարազատ ու ամփոխարինելի, մայր ենք անվանում, մայր հայրենիք, մայր երկիր, մայր տաճար, մայր եկեղեցի, մայր բուխ, Հայաստանի Հանրապետության Երևանի պետական համալսարան, գիտելիքների մայր օջախ, բարձրագույն կրթարան, ուր 20 ֆակուլտետների ավելի քան 100 ամբիոններում դասավանդում են Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի 23 ակադեմիկոս, 25 թղթակից անդամ, 211 պրոֆեսոր, 548 դոցենտ, 427 ասիստենտ, 480 դասախոս, մայր բուխ, ուր առկա ուսուցման համակարգում սովորում են 13822, իսկ հեռակա ուսուցման բաժնում 3761 ուսանող։ Երևանի պետական համալսարանի ռեկտորն է Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի թղթակից անդամ Արամ Հրաչիկի Սիմոնյանը։ Այնքան դժվար է լինել առաջինը։ Լինելով հայոց բուհական երամին առաջնորդող կռունկ, հպարտ ու առինքնող է մայր օջախի սլացքը։ 93-ամյա իմաստնությամբ տարիները հյուսել են մի փառագիրք, որի էջերից հառնում են մեր մտքի մշակները, ու անցնող յուրաքանչյուր տարի հաստատուն քայլերով է մոտենում տարին։ Լուսեղենի հույսով հաղթահարելի են դժվարությունները։ 2010-2011 ուսումնական տարին բուհական համակարգի համար դժվար տարի էր։ Միջնակարգ կրթությունը դարձավ 12-ամյա կրթություն, և դպրոցները շրջանավարտներ չտվեցին։ Թե որքանով իրենք արդարացնի կրթական այս նոր համակարգը, ցույց կտա ժամանակը։ 2010-2014 թվականների գործողության մեջ մտած Երևանի պետական համալսարանի զարգացման ռազմավարական ծրագրով ինչպես են հաղթահարվում այս խնդիրները։ Ընդհանրապես պետք է ասել, որ 2011 թվականը, չնայած նշված դժվարություններին, մենք վատ չափոփեցինք, վատ չփակեցինք։ Նույնիսկ ինչ-որ միտեղ կարելի ասել, որ եղան նոր հաջողություններ, ես ուզում եմ հատկապես նշել կրթական ոլորտում բարեփոխումների հաստատուն ընթացքը, որը չնայած դժվարություններին կրկնում եմ, բայց չընդհատվեց։ Ավելին, մենք ունեցանք այստեղ նոր ձեռքբերումներ կապված կրթական համակարգը կանոնակարգելու, մասնավորապես մագիստրատուրայի մակարդակով, հերակա ուսուցման մակարդակով նոր նորմատիվ ակտերի կանոնակարգերի ընդունումը մեզանում թույլ տվեց այդ մակարդակի, այդ աստիճանների ուսուցումը ավելի բաց, ավելի թափանցիկ, ավելի կարգավորված ընթանալու, և կարծում եմ, որ ընդհանրապես մեզ այդ գործը հաջողվեց։ Եվ տարին մենք փակեցինք լավ ցուցանիշներով, երբեք մենք վերջի համնան դեպս 2010-ամյակում ես չեմ հիշում, որ Երևանի պետական համալսարանում այդ քանակի գիտական աշխատանքներ հրատարակվեին, մասնավորապես 90-ից ավելի մենագրություն, որը ռեկորդային թիվ է մեզանում, և սա խոսում է այն մասին, որ համալսարանականները չնայած դժվարություններին, այնուամենայնիվ գիտահետազոտական աշխատանքով ակտիվորեն զբաղվում են։ Չափազանց աշխույժ էր ուսանողական կյանք, և հատկապես ուզում եմ ընդգծել ուսանողների ռազմահայրենասիրական դաստիարակության ուղղված միջոցառումների, մշակութային միջոցառումների առատությունը։ Դա կապված էր նաև այն բանի հետ, որ 2011 թվականին մենք տոնեցինք մեր անկախության 20-ամյակը,
ունեցանք շատ միջազգային գիտաժողովներ, այդ թվում նաև ուսանողական գիտաժողովներ, որին մասնակցեցին այլ երկրների ներկայացուցիչներ ու ուսանողներ այդ թվում. Մի խոսքով կարելի է ասել, որ համասանական կյանքը չկորցրեց իր աշխուժությունը, ընդհակառակը այն ավելի դինամիկ դարձավ, ավելի տեսանելի մեզ բոլորիս համար և ավելի ընկալելի հասարակության համար։ Ինչեր կնվիրենք, ինչեր կանենք մեր զավակների պատշաճ կրթության համար։ Մեր հոգու նժարներին առած աստվածային գանձերը, մեր հավատը, մեր եկեղեցին, մեր իմաստուն նախնիների ճառանգած մտքի լույսը, մեր սրտի սերը, մեր պապերի խրատները, մեր անկոտրում ոգին ու բասկի ուժը։ Նրանք, մեր զավակները կպահեն ու կպաշտպանեն մեր արցվաբույնը։ Ազգը հզոր է իր խելացի, ուսյալ, կրթյալ, լուրջ ու սառը դատողության ծավակներով, որոնք իրենց մասնագիտական բարձր կարողություններով ու նվիրումով առաջ են մղում իրենց հայրենի գիտությունն ու մշակույթը, անսասան պահում երկրի սահմաններն ու տնտեսությունը, որ գերագույնս երաշխիք է արժանապատիվ ապրելու, ստեղծելու, զավակ ու սերունդ դաստիարակելու և միայն ու միայն առաջ նայելու համար։ Բայց եվ հզոր է այն ազգը, ով փարաբանում ու պահպանում է իր ուսուցչին, ասել է Ղազարոս Աղայանը։ Կա որևէ բնագավառ, որտեղ ամենակարևորը որակի ապահովումը չլինի, առավել ևս, եթե դա վերաբերում է կրթությանը, այն էլ բարձրագույն։ Թրիչքի համար թևեր են հարկավոր, այն էլ հավասարապես բացվող թևեր։ Երևանի պետական համալսարանում իրականացվող բարեփոխումները վերաբերում են նրա գործնոյության բոլոր ոլորտներին, գոհական կրթությանը ներկայացվող արդի միջազգային պահանջներին համահունչ։ Անշուշտ համալսարանի գործնոյության արդյունավետությունը պայմանավորված է բոլոր ոլորտներում ունեցած հաջողություններով։ Ակնհայտ են ձեռքբերումները կրթության կազմակերպման աշխատանքների բարելավման և մեթոդների նորացման, կրթության բովանդակության հարստացման, ուսուցման տեխնոլոգիական հենքի զարգացման և որակի բարձրացման ուղղությամբ։ Երևանի պետական համալսարանը որդեգրել է որակի ներքին ապահովման նոր քաղաքականություն և ռազմավարություն, հիմնել է որակի ապահովման մասնագիտացված կառույց, համալսարանում որակի ներքին ապահովման առնչվող գործընթացներն իրականացնելու և վերահսկելու համար։ Այն է, ուսումնական ծրագրերի որակի ապահովում, դասախոսական կազմի որակի ապահովում, ուսումնառության ռեսուրսների և օժանդակ ծառայությունների որակի ապահովում, ուսանողների գնահատման թափանցիկ համակարգ, որակի ապահովման տեղեկատվության ներքին համակարգ, հանրային տեղեկատվություն։ Ժամանակակից բարձրագույն կրթության մեջ ամենակարևոր հարցերից մեկը դա որակի բարձրացման համակարգի զարգացումն է բուհում։ Այդ հարցերը մեր մոտ բավականին բարձր հիմքերի վրա է դրված և կարող եմ ասել, որ էլի մենք առաջիններից մեկն ենք, որոնք փաստորեն ստեղծեցինք որակի ապահովման ներքին համակարգը, օգտվելով ինչպես եվրոպական փորձից, այդպես էլ այն փորձից, որը արդեն կուտակված էր համալսարանում։ Մենք մասնակցեցինք մի շարք եվրոպական ծրագրերին և այդ տեսանկյունից կուտակվեց բավականին մեծ փորձ և այդ աշխատանքները ակտիվ հիմա իրականացվում են համալսարանում, մշակված է ռազմավարությունը որակի ապահովման, որը ներառված է մեր զարգացման ծրագրում և ակտիվ այդ ուղղությամբ աշխատանքները կատարում են։ Անցած ուսումնական տարում մեծ աշխատանք կատարվեց կրթական ծրագրերի որակի ապահովման ուղղությամբ, մշակվեցին մի շարք կարգեր, որոնք նվիրված են կրթական ծրագրերի ուրեմն մշակման, արտոնման, հաստատման և վերանայման, ինչպես նաև մոնիտորինգի հարցում։ Դա առանձին կարգեր են, որոնք բարձր մակարդակով մշակվեցին համալսարանում և հիմա ներդրման փուլում են։ 2010-2011 ուսումնական տարում Երևանի պետական համալսարանում գիտական աշխատանքներն ընթացել են 3 հիմնական ուղղություններով՝ պետական բազային, թեմատիկ և դրամաշնորային ծրագրերի շրջանակներում։ Շարունակվել են նախկինում սկսված բազմաթիվ ծրագրեր, գործողության մեջ են դրվել նորերը, որոնց մասնակցել են թե դասախոսներ և գիտաշխատողներ, և թե ուսանողներ ու ասպիրանտներ։
Հաշվետու տարում Երևանի պետական համալսարանի նոր ձեռքբերումներից էր բազային ծրագրերի 4 նոր հետազոտական լաբորատորիաների ստեղծումը։ Հայագիտության բնագավառում զգալի աշխատանքներ են կատարվել Հայաստանի պատմական աշխարհագրության և քարտեզագրության լաբորատորիայում, որը հանրապետությունում միակ օջախն է իր տեսակի մեջ, ուր զբաղվում են Հայաստանի առաջին հանրապետության պատմության ատլասի ստեղծման աշխատանքներով, որն ունի ոչ միայն զուտ գիտական, այլև կարևոր քաղաքական նշանակություն մեր նորանկախ հանրապետության պայմաններում։ Հայագիտության ընդհանուր գործունեության արդյունավետության ամեծապես նպաստել են վիրտուալ հայագիտության և տեղեկատվության ոլորտում իրականացվող աշխատանքները։ Կարևորելով համացանցի դերը ընդհանուր տեղեկատվության դաշտում, Մայր Բուհը ստանձնել է համընդհանուր հայագիտական և հակահայագիտական կայքերի մոնիտորինգի, դրանցում զետեղված նյութերի վերահսկման, համակարգման, հասցեագրման գործը։ Հաշվետու ժամանակաշրջանում Երևանի պետական համալսարանում ակտիվ գործունեություն են ծավալել նաև Հանրապետության գիտական համակարգում իրենց տեսակի մեջ եզակի մի շարք հետազոտական կենտրոններ, լաբորատորիաներ և այլ կառույցներ, ինչպիսիք են տեղեկատվական տեխնոլոգիաների կրթական և հետազոտական կենտրոնը, Եվրոպական ուսումնասիրությունների, քաղաքակրթական և մշակութային հետազոտությունների կենտրոնը, ուժեղ դաշտերի ֆիզիկայի կենտրոնը, էկոլոգիական անվտանգության, հեռանկարային հետազոտությունների միջազգային կենտրոնը, ռուսական կենտրոնը, եգիպտագիտության հայկական կենտրոնը, հունագիտության գիտաուսումնական կենտրոն գրադարանը, հայ-հնդկական կենտրոնը, ինչպես նաև Երևանի պետական համալսարանի պատմության թանգարանի հնագիտական հետազոտությունների, կիրառական սոցիոլոգիայի գիտահետազոտական լաբորատորիաները։ 2012 թվականին, օրինակ, մենք մեծ աշխատանք պետք է տանենք, որպեսզի ապահովենք մեր եկամուտների նախահաշիվը, այն ինչ որ ծրագրում ենք ունենալ, շահունակելու ենք սարքավորումներով վերազինելու մեր լաբորատորիաները, վերազինելու այն ծրագիրը, որը արդեն 2 տարի գործում է, շնորհիվ նախ եւ առաջ Հանրապետության նախագահի ամիջական հովանավորության և այն միջոցների, որը տրամադրվել է բարեգործական աղբյուրներից։ Մենք 2011 թվականին ունեցանք նոր համալրում կառուցվածքային ստորաբաժանումների առումով և հատկապես ես ուզում եմ նշել հայ-հնդկական տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում ուսուցման այդ կենտրոնը, որը բավականին մեծ առաջընթաց է ամբողջ տարածաշրջանի մասշտաբով, ոչ միայն սարքավորումների և կոմպյուտերային տեխնիկայի հագեցվածության տեսանկյունից, այլ նաև ուսումնական, կրթական և գիտական ծրագրերի ներդրման առումով այն նշանակալի երևույթ դարձավ։ Հիմա կարող եմ ասել, որ օրինակ այդ կենտրոնում գտնվում է տարածաշրջանի ամենահզոր կոմպյուտերը, այն տեղադրված է Երևանի պետական համալսարանի հայ-հնդկական կենտրոնում։ Մեր ժամանակը չի ների, անգամ մեր հարգարժան համալսարանականների հպարտության արժանի մեր Մայր Բուհի կատարած աշխատանքները միայն ու միայն թվարկելով։ Մեր սրտի սերն ու կանչը միշտ արթուն է, մեր զավակներին կրթող ու դաստիարակող մեր պատվելի այրերի ու տիկնած քրտնաջան արարումի ու անմնացորդ նվիրումի համար, լուսեղեն հավատի համար։ Ճանաչել զիմաստություն և սխրատ, իմանալս բանս հնչերով։ Դեռ վաղնջական ժամանակներում, երբ ուրիշ ցեղերի հետաքրքրել է ասպատակությունը, մեր հայի միտքն ու սիրտը եղել է եկեղեցակենտրոն։ Հավատի մոմերը վարման են մնացել մտքի լույսով, սրտի սիրով ու ջերմությամբ։ Դարերի խորքում ննջող դպրանոցների ու համալսարանների հուշ ու հիշատակով, կտրելով հանց աստղալույս երկինքները ժամանակի ու Արարատների ձյունոտ գագաթների սառցե ճաղքերով, եկել հասել է մեզ ու մեր սիրասուն զավակներին։ Գիրք ու էլի գիրք, կարդա, ընթերցիր, ահա քո անփոխարինելի հարստությունը, քո մնայուն ծանր բեռը, որից քո ուսերը ոչ թե կկկվեն, այլ հպարտորեն կձգվեն, որ կարող ես ոչ միայն ցուցադրեն, այլև տալ, բաշխել, բաշխել կրակ ու կորով։
Հիշում եք, մեր ժամանակներում քանի գիրք ենք փնտրել, գտել ու չենք գտել, քանի գրքի վրա քանի մատնահետքեր ենք գտել ու քանի գրքի վրա մերը թողել։ Այսօր ուրիշ է։ Երևանի Պետական Համալսարանի Զարգացման Ռազմավարական Ծրագրում 2010-ից 2014 թվականների գրադարանի զարգացման հայեցակարգի պահանջներին համապատասխան գրականության համալրում, էլեկտրոնային քարտարանի հնարավորությունների ընդլայնում ու ավտոմատացում, հնատիպ ու հազվագյուտ գրականության թվայնացում ու քարտավորում, էլեկտրոնային պատվերների իրականացում, արձերն և շրջանառու ֆոնդերի ծառայությունների ընդլայնում։ Զգալի ձեռքբերումներ են գրանցվել համալսարանի հրատարակչության բնագավառում։ Ֆակուլտետներից հրատարակության երաշխավորված և հրատարակչական խորհրդով հաստատված բոլոր գրքերը առանց բացառության տպագրվում են։Անցած ուսումնական տարում Երևանի Պետական Համալսարանը լուրջ հաջողություններ է ունեցել միջազգային համագործակցության բնագավառում։ Շարունակվել են համատեղ ակտիվ աշխատանքները արտերկրի առաջնակարգ բազմաթիվ բուհերի և գիտական կենտրոնների հետ նախկինում կնքված գիտակրթական ծրագրերով, թարմացվել և կնքվել են համագործակցության նորանոր պայմանագրեր, իրականացնելով համատեղ գիտական, մշակութային ծրագրեր, միջոցառումներ, դասախոսների և ուսանողների փոխանակություն, աշխատանքային այցելություններ։ Աջել է համալսարանի դասախոսների և ուսանողների արտասահմանյան գործողումների թիվը, ընդլայնվել աշխարհագրությունը։ Համալսարանը ակտիվորեն համագործակցում է Հայաստանում գործող կրթական միջազգային կազմակերպությունների հետ, մշտական են դարձել հանդիպումները Հայաստանում հավատարմագրված դեսպանների հետ, որոնք իրենց փորձն ու գիտելիքներն են կիսում համալսարանականների հետ։ Բայց եթե ուր էլ գնաք, աշխարհի որ ծայրում էլ լինեք, ինչ օվկիանոսներ էլ կտրեք ու անցնեք, ձեր թրիչքների հիմնական վայրեջքը թող փափուկ լինի մայր հայրենիքում։ Կուզեի նշել, դա միջազգային համագործակցության ընդլայնումն է նոր կրթական ծրագրերի ներդրում համալսարանում, համատեղ դիպլոմներ ենք շնորհում Գերմանիայի Ռոստոկի համալսարան հետ, համատեղ Ռուսաստանի ժողովրդների բարեկամության համալսարանի հետ, համատեղ ընթացքի մեջ են բանակցությունները ֆրանսիական համալսարանների հետ, ընթացքի մեջ է բանակցությունները Ռոստոկի համալսարանի հետ քիմիայի գծով ևս համատեղ դիպլոմներ տալու, և շարժունակության իմաստով, ցանոնային շարժունակության իմաստով եղավ բավական արդյունավետ անցած տարին, նաև Erasmus Mundus ծրագրով 6 ուսանող կարտարբեր ժամանակահատվածներով 3-ից 6 ամիս ժամանակահատվածով կրթություն ստացան Եվրոպայում, հետո վերադարձան մեզ մոտ շարունակվել ուսուցումը։ Բավական շատացել են գիտական գործողները արտասահման և կազմակերպվող միջազգային գիտաժողովները, որի արդյունքում նաև շատացել են համատեղ կատարվող գիտական աշխատանքները։ Բուհի ղեկավարության ուշադրության կենտրոնում են եղել համալսարանականների սոցիալական վիճակի բարելավման հարցերը։ Այս առումով տարաբնույթ միջոցառումներ են ձեռնարկվել, մասնավորապես առավել կարիքավոր ուսանողներին և աշխատակիցներին նյութական աջակցություն ցույց տալու, ինչպես և համալսարանականների հանգստի կազմակերպման ուղղությամբ։ Անցած տարվա կարևորագույն ձեռքբերումներից մեկը դա համալսարանականների բնականամուտն է, այս մեր շրջանավարտների միավորում հասարակական կազմակերպության սոցիալական իրականացված սոցիալական ծրագրի շնորհիվ համալսարանականների բավական մեծ, այսպես ասած, խումբ, շուրջ 300 համալսարանական ընտանիք տոնեցին բնականամուտը։ Կարծում եմ սա կարևոր, այսպես ասած, համալսարանի և ընդհանուր երիտասարդ համալսարանականների համար մեծ ձեռքբերում էր։ Ընդհանուր առումով շրջանավարտների հետ կապը մենք տեսնում ենք նաև նրանց հետագայում աջակցելու աշխատաշուկայում կողմնորոշվելու և աշխատաշուկայում լինելու նաև մրցունակ։ Այդ իսկ պատճառով դեռևս համալսարանում ուսումնառության ընթացքում շրջանավարտների և կարիերայի կենտրոնը իրականացում է տարբեր ծրագրեր, միջոցառումներ, որոնք աջակցում են և օգնում են ուսանողին ստացած տեսական և պրակտիկ գիտելիքների իրենց կրթության հետ զուգահեռ լինել ավելի ճկուն աշխատաշուկայում, արագ կողմնորոշվել և կարողանալ ներկայացնել համալսարանում ստացած իրենց գիտելիքները, հմտությունները, կարողությունները։
Համասանը ապրում է սովորականի պես իր առօրյայով, զարգանում է, լավատեսով են տրամադրված նայում է առաջ, իհարկե չի խուսափում պրոբլեմներից և դժվարություններից, դրանք մերն են և մեր լուծելիք հարցերն ու դժվարություններն են, բայց մի բան հասկանալի է, որ Համասան ընդհանուր առմամբ վստահորեն է քայլում, և չնայած առկա բոլոր դժվարություններին մենք լիահույս ենք, որ առաջկա տարիներին Երևանի պետական համալսարանը ևս կաշխատի կրթության որակի ապահովման հարցում, գիտահետազոտական աշխատանքների հարցում լինել մեր երկրում դրոշակակիրը ուհական համակարգում և վերջի վերջո հասնել այն բանին, որպեսի Երևանի պետական համալսարանի տված կրթությունը, կրթական գործընթացները, որոնք ընթանում են մեր բուհում, համապատասխանեն միջազգային մակարդակին։ Մեր Հանրապետության մայր բուհ, Երևանի պետական համալսարան, մեր զավակների, մեր որդիների սիրելի ցանկալի բարձրագույն դպրանոց, մշտապես բոլոր ժամանակներում կայացած հայոց դպրություն, վկան Արցախյան գոյապայքարում քո ծոցից ելած քո ոսկե տղաները, այն 25-ը, այն բերջ շքեղ անունները, որ քո տարեգրության փառահեղ էջերը կերտեցին. Պետո Պետրոս Խևոնդյան, Ձեդ Սիմոն Աչիկյոզյան, Լեոնիդ Ազգալդյան, Տիգրան Սարգսյան, Դուշման Վարդան, Ներսես, Մհեր ու ազգային հերոս Գետաշենի արձիվ Թաթուլ Կրպեյան, որ քո պատմությանը մի նոր պատմություն ավելացրեց։ Հիշենք, փարաբանենք բոլորիդ, մեր երախտագիտությունն ու խորին խոնարհումը բերենք հայրենիքին առյուծասիրտ հերոսներ պարգևած ձեր մայրերին։ Ու ես լռում եմ քո մասին, մայրիմ, երկրպագության դողով համրանում, ներիր, որ որդիդ դեռ ամենամեծ իր սերը երկել չի կարողանում, չեք կարողանում, բայց դուք մեր լավագույններ, ավելի եք արժևորում մեր գոյը, քան մենք ողջերս։ Այսօր լույսերի մեջ հավերժող ձեր հավատի ճամփան անցնում է ոչ միայն ձեր փառահեղ անունները կրող լսարաններով, փառքով հավերժ թանգարանով, ձեր ճամփան անցնում է մեր սրտերի միջով։ 10-րդ տասնամյակը դեպի 100-ամյակը, դարը հպարտ քայլող Երևանի պետական համալսարան, որ քո կամարների տակ նոր ուժգնությամբ ղողանջեցին Սանահինի, Գլաձորի, Տաթևի դպրանոցների դարերով համրացած զանգերը, թող ուրեմն ոչ մի արհավիրք ու պատերազմ չխաթարի քո զանգերի հաջորդականությունը, հարատևես դարեր, և թող ազգին, պետությանը, հայրենիքին արժանավայել, պատվելի լինեն քո կամարների տակ կրթված ու դաստիրակված, քո մտքի լույսը, թրիչկը, քո սրտի սերը առած, քո բոլոր շրջանավարտները։